Գալիք ընտրություններին կհամագործակցեք Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Ինչ որ պայմանների դեպքում։ Օրինակ, եթե Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հստակ ինձ ասի, երբ է պատրաստում դուրս գալ ՀԱՊԿ-ից, ԵԱՏՄ-ից, ԱՊՀ-ից եւ երբ է պատրաստում, օրինակ, դիմումը ներկայացնել Եվրամիության անդամակցության վերաբերյալ։ Մենք օրենք ենք ընդունել։ Այդ օրենքը մեր ստորագրությունների արդյունքում նախագիծ ենք տվել, ազգային ժողովը ընդունել է մարտ ամսին 2025 թվականին։ Դրանից հետո որևէ ճանապարհային քարտեզ չի նախանշվել։ Ինչ քայլ է դրանից հետո արվել։ Հայաստանը ավելի մոտեցել է Եվրամիությանը։ Ոչ։ Հայաստանը ընդամենը ասում է, գիտեք, մեր ռազմավարական նպատակը Եվրամիության անդամ դառնալն է, բայց Եվրասիական տնտեսական միությունից դուրս գալը մեր օրակարգում չկա։ Այդպես չի լինում։ Այ սրանք չափազանց կարևոր պայմաններ կլինեն։ Կասեն, մեր պայմաններին ընդառաջ կգնա գործող իշխանությունը, գուցե կհամագործակցենք, որովհետև տեսնում ենք նաև համագործակցության շրջանակ, բայց տեսնում ենք նաև կամքի բացակայություն, տեսնում ենք ահռելի վախեր։ Իսկ վախերը ե՞րբ են առաջ գալիս, երբ որ նյութը քեզ ծանոթ չի։